Բարև հայ, այդ իմ անունը կարո է, և դուք իմ կարգում է դիալիքում կտեսնեք շատ հետաքրքիր հումորային վիդյոներ։ Պրանքեր։ Ինչ էլի։ Թե աչերը սկեզ որոն են, միտք սու հոքի սկեզ կպտրեն, թե աչերը սմատ։ Չելենջներ։ Ժողովր, ուղղակի անհնար է մի րոպե մեզ ուտել, ես ուղղակի անսա մի րոպե, բայց հետո ես քանքա, եկեք պայն կես րոպե։ Մարտահրավերներ։ Փաստեր։ Հնդի կանացի շատերը երբեք բարձրացել չեն ասում իրենց ամուսնու անունը, քանի որ դա համարվում է անարգալից վերաբերմունք։ Նրանք դիմելու համար կին օգտագործում են։ Նաև հյուրընկալում եմ սիրված և ճանաչված մարդկանց։ Այդ ամենը լույս է տեսնում պարբերաբար, բոլորին խորհուրդ են տալիս միանալ իմ ալիքին, շնորհակալություն, եթե արդեն բաժանորդագրվեցիր։